երկու հարցով ուզում եմ մեկնաբանություն արեմ, այո, երկումից առաջ ես այստեղ հրապարակալ բարձրաձայնեցի, որ ուղեցով մարտակիր հետ կապված ոչ ինձ ներքով, այլ իշխանությունների կողմից օգտվության արդյունքում մարդիկ ունեն ապուր աշխատատեղել, ավտոյի պրոբլեմ և այն են եղ այն։ Դուք ասում եք հայտարարություն արեցին, հայտարարություն են լուծեց հարց, ոչ, քանի որ ես այսօր ևս 45 րոպե ուշացին։ Եթե պատվորդեն դարդում, գումարեք իրար, վերջի երկում ուշացումները 45 րոպե պլուս 45 րոպե կարող եք ժամանակագրություն ճշտել։ Մենք ժամուկես փորձրել ենք, միայն են պատճառով, որ ինձ ժամանակին չեն բերել։ ժամուկեսը մեր ավանդույթի համաձայն գործի մի դատական միստ է գրել։ Եկեք միայն ուշացման պատճառով մենք մի միստ փորձրել ենք։ Եվ հայտարարություն են արել, խաչ բար են լուծել, գիշերը մապին թել են կապել, ես ինչ-որ կոֆեի բաժակ են նայել, վարչապետին են զեկուցել իրանց, թե չէ, չգիտեմ ինչ են արել, հաստ մնում ապաստ, որ հարցը չի լուծվել։ Հաված։ Ես տենց է գիտեմ, որ վարչապետ բարյուրը։ Եթե ոչ չեք ավանդել, բայց ես որ ձեր խոսքը դատան թույլ տվեց հայտարարության հանդզգալ, բայց ոչ թե թույլ տվեց, որ ձեր հարց բառապաշարով հանված մեկնաբանություններ անեք, այդ ըստ էության։ Ըստ էության, երկու շաբաթ առաջ բարձրաձայնեցին խնդիր, դուք էլ կարծեք թե հոգով սրտով մի պաշտոն է համաձայն էին խնդրի հետ։ Դրանից հետո երկու միստ այլ ես ամեն անգամ 45 րոպե ուշացումով եմ գալիս դալիճ։ Դա ժամուկ ես սա, այսինքն մի դատական միստ, մի երկու դատական միստ չի կայացել, բացերկանության պատճառով, մի դատական միստ ես ընթացքում են կորցրել ենք ուշացումների պատճառով։ Դուք որ չասելիք հայտարարություն են արել, ես ձեն չէի անում, որ մարդկանց մոտ վերլուստադիտողի մոտ չստեղծվի թյուր տպավորություն, թե հայտարարություն անելը հարցի լուծումն է, ես փաստ եմ, որ նա հարցի լուծում չի, թե փաստը մնացել է նույնը, ես կրկին ուշացել եմ, ոչ իմ մեղքով։ Երկրորդ, դուք ասում եք, որ պետք է գործը ուսումնասիրեք, որպեսզի գրությունը ճիշտ ուղղի։ Այստեղ թույլ է գործը նորացուցի։ Հա, նորացուցի սննեն։ Ձեր ուզում եմ ձեր միջնորդությունները, որ այո, եւ արկա արդեն հարկական հարաբերի մեջ ուշակի հարկաստական բաներ կա։ Այդ հարկաստությունը վերաստանում։ Դա դուք հայտան բերել եք արդեն հարկաստությունը, թե դեռ ուսումնասիրում։ Ահա, շատ լավ, ուզում եմ ասել, որ ձեր կողմից բավարարված միջնորդություն առային, որ իմ համեստ անձին վերաբերող հնչական գործողությունների օպերատիվ հետախուզական գործողությունների կներեք հետ կապված ամբողջ փաթեթը, ներառյալ գաղտնիություններ, թվային խոզարկություն, հեռախոսազանգերի վերծանում, արտաքին դիտումներ դիմել, տրամադրվի ինձ անցել է երկու ամիս։ Եթե ինչ ենք մենք ուսումնասիրում այդ 35 հատորի մեջ, որ երկու ամսվա մեջ մենք դեռ դատարանից կներեք ելից գրություն չունենք։ Դեռ արդյոք սա արժանահավատ բացատրություն է, և ես որպես մարդ, որին այդ նյութերը պետք են վերականգնելու համար աշխատությունը առնվազն իրազանցության հետ կապված, պետք է ընդունեմ դա և բավարարված լինեմ այն հանգամանքով, որ երկու ամիս առաջ ձեր կողմից բավարարված միջնորդությունը իմ անձի հետ կապված նյութերը տրամադրելու, մինչև հիմա անգամ ելից գրությունը չկա։ Ես չեմ կարող հասկանալ, այդ ինչ ենք մենք ուսում, մենք ավելի լուրջ հարցեր ես պարին ուսումնասիրեցինք իմ գնացինք առաջ, իսկ այդ անհամապան, ինչ եք ասում դուք, անճշտություններ, հա, անհամապատասխանությունները երկու ամիս շարունակ չենք կարող հայտնաբերենք, որ դուք ճշգրիտ գրություն ձևակերպեք, գնա հնչական մարմին, բոլորս հասկանում ենք, դուք էլ ինձանից լավ, որ 99.9%-ով մենք ընդեղից պատասխան ենք ստանալու նույն ձևի, ինչ ստացել ենք Արեն Հակոբյանի հետ կապված, որ նյութերը չկա, չեն կարողանալ։ Ես այդ հետպես եմ կարողանում, կարծում, հաստատ-հաստատ սխալվում, բայց այդ նյութերը մեզ պետք են, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դրանք ևս մի հաստական ապացույցների առունակով հատետ կարող են լինել, կապված իմ հանդեպ իրականացվող անարդարության է, իսկ այդ նյութերը չկան։ Ինչ ա պետք կարդալ, ես մեկ ավելի ազատ եմ, քան դուք, ինձ ասեք ես ինչ ուսումնասիրեմ,
այդ հանամաձայնությունները դուրս գրեն, դեր քարտուղարություն փոխանցեն շուտ լուծելսած։ Ես ինչքան դեռ պետք է ասեմ, որ այդ հին իրավունքների պաշտպանությանը վերաբերող ձեր կոմից ընդունված եւ բավարարված ու չի համաշնորհակալվում այդ միջնորդությունը ունենա ստանա միսուալիում, առնվազն գերից նամակի տեսքով։ Դրանից ստացած գրությունը ուղարկեք ինձ հաստատող ինչ անի։ Ինչ վերաբերում է Կարեն Հակոբյանի վերաբերող նյութերի մերժմանը եւ ձեր պատրաստականությանը դիմելուց համապատասխան բավական մարմին ասել որ իրացրել է ձայնային օպերատիվ պետական աշխատանքները, նորից շնորհակալ եմ, բայց դա էլ են ուշացել։ Մի ամիսով էլ են ուշացել։ Ես այստեղ տեսնում եմ դիտավորություն արհեստականորեն ձգձգելու ամենի, ինչ վերաբերում է իմ հնարավոր ազատության վերականգնման գործընթացին որպես նյութ, հա, նիստերի հետաձգում։ Կապ չունի ինչ մեղքով, նիստերի հետաձգում են, ուշացումն է միրավ, ասենց ես։ Ինչո խանքով չնդատում է վկաների արձակայնության պրոցեսին։ Բ. իմ իրավունքների վերաբերող գրությունը երկու ամիս առաջ ենթադրվում է, պետք է արդեն ուղարկվել, չի ուղարկվել։ Գ. ձեր կողմից ասած առաջարկությունը, որ ԱԱՀ-ին կդիմեք, չի իրացվել։ Այդ ո՞նց է լինում, որ ամեն ինչ իրացվում է, հենց հերթը գալիս է այն նյութերին, այն գործողություններին, այն քայլերին, որոնք պետք է հիմք, այլ ավելի ուժեղ հիմք ստեղծեն, առայն, որ իմ ազատազրկումը որևէ փաստական հանգամանքով հիմնավորված չի, այդ գործերը առաջ չի գնում, այդ ո՞նց է լինում, էլի, ուզում եմ հասկանալ։ Պատահականությունը մեկը, երկրորդը, երրորդը, չորրորդը, չէ, ակնհայտ է, չէ՞ որ պատահականություն չի։ Եվ գոնե ձեր կողմից որպես գործը բարող դատավորի, այդ նամակների ժամկետայնությունը խնդրում եմ պահպանել։ Դե ի՞նչ անեմ, որ դուք արագացնեք այդ հարցը։ Որ ես սպանամ իմ անձին վերաբերող նյութերը, ո՞նց անենք, որ դա անենք, այսինքն ես ինչ իրավական համակարգ է, ես չգիտեմ, աֆրիկյան համակարգերի, ասիական համակարգերի, երբ որ անձին նստացնում են, իրան վերաբերող նյութերը չեն տալիս, այդ ո՞նց է լինում։ Ես լավ, եվրոպական դեսպանները, ամերիկյան դեսպանը կարան, որից ասեմ են երեքը, արևելյան կապիտների նման չտեսնեմ, չլսեմ, չխոսեմ։ Ես էլ կապիտ չեմ, ես տեսնում եմ, լսում եմ, խոսում եմ, ինչպես լիքը հազարավոր մարդիկ, ուր են նյութերս։ Չեմ ստանում նյութերս, ես սա չեմ կարող։ Ես պահին հայոց շնորհակալ եմ։ Ձեր հայտարարությունը ծերծելու գնահատականը ազդանում է։